Արմավիրի մարզում ապրում են 13,051 հաշմանդամություն ունեցող մարդիկ, ովքեր ամեն քայլափոխի հանդիպում են բազմաթիվ խնդիրների կամ պատիրեն տեղաշարժի հետ։ Հաշմանդամություն ունեցող անձանց շահերի պաշտպանության, իրավունքների ոտնահարման և բազմաթիվ այլ խնդիրների հետ կապված Արմավիր քաղաքի մի շարք երիտասարդների նախաձեռնությամբ 2013 թվականին հիմնադրվեց Արևի շող Արմավիրի մարզի հաշմանդամություն ունեցող անձանց շահերի պաշտպանության հասարակական կազմակերպությունը, իսկ պաշտոնական բացումը տեղի ունեցավ 2014 թվականի փետրվարի 25-ին։ Կազմակերպության հիմնադիրներից մի քանիսը հաշմանդամություն ունեցող անձինք են, նրանցից մեկը Արևի շող հասարակական կազմակերպության նախագահ Գարիկ Մակթաղյանը և այս կազմակերպության հաշմանդամների պաշտպան Արտյոմ Սահակյանն է, որոնց առաքելությունը միայն մեկն է՝ լսելի դարձնել հաշմանդամություն ունեցողների ձայնը։ Հաշմանդամների խնդիրների իր ուշադրության կենտրոնում էր պահել Սատար հաշմանդամների հասարակական կազմակերպությունը, հոկտեմբերի 31-ին այցելելով Արևի շող հաշմանդամություն ունեցողների կազմակերպություն։ Կազմակերպությունը դատարկ ձեռքով չէր եկել, բերել էր Արմավիրում հաշմանդամություն ունեցող անձանց համար համապատասխան 1000-ից ավելի անվասայլակներ, սայլակներ և այլ սարքավորումներ։ Սատար հաշմանդամների հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է 2012 թվականին Արցախյան ազատամարտի և հայրենիքի սահմանների պաշտպանության առաջին խմբի հաշմանդամություն ստացած զինվորական հաշմանդամություն ունեցողների կողմից։ Ընդգծում է Սատար հաշմանդամների հասարակական կազմակերպության նախագահ Հունան Հունանյանը։ Կազմակերպությունը ի սկզբանե առաջնահերթ խնդիրները նայելով խնդիրը դրել էր տեղաշարժման ինտեգրման աշխատանքները սոցիալական և սպորտային կյանքի բարելավ մաշմանդամություն ունեցողների, կարևորելով դրանց առաջնահերթությունը։ Իսկ սկզբանե մենք սկսեցինք մեր վարորդական իրավունքի հարցի կարգավորումով, որը վարորդական իրավունք չէին տալիս հաշմանդամություն ունեցողներին, այդ հարցը կարգավորվեց, օրենսդրական փոփոխություն կատարվեց, և հիմա երկրորդ հարցը, որ տեղաշարժվելու համար անհրաժեշտ պարագաներն էր կարևոր, հաշմանդամային պարագաներ, որոնք ուղեկցող պարագաներ, սայլակներ, անվասայլակները, և կարողացանք պարգաստով, մեր ծրագրերը իրականություն դարձավ, մոտ 1000 հատ հաշմանդամի սայլակներ, էլեկտրական և մասնագիտացված սայլակներ, ամերիկյան կազմակերպության օգնությամբ, ոչ բարեգործական կազմակերպության օգնությամբ կարողացանք Հայաստան ներկրել որակյալ և ժամանակակից սայլակներ, անվասայլակներ։ Նախ առաջին հերթին այս սայլակը անհրաժեշտ է տեղաշարժվելու համար, բայց շատ կարևոր էր մի բաց Հայաստանում, որ չկար ճիշտ սայլակների տրամադրումը։ Սայլակների ճիշտ տրամադրում ասելով կարող ենք հասկանալ տարբեր ձև, ասենք ամենակարևորը դա է, որ ասենք սայլակի ճիշտ չափերով նստելը, ճիշտ չափանիշներով սայլակ տրամադրելը, ամեն հիվանդության հետ իր տեսակի սայլակը կա, ամեն հիվանդի պետք է իր անհատական սայլակն ունենա, հա, ասենք սխալ սայլակ նստելով կարող ենք վնասել և մեր ողնաշարը, ծռությունը առաջանում, և արյան շրջանառության հետ խնդիրներ են առաջանում, և վերքեր են առաջանում, ու դրա հետ, ասենք սայլակի հետ, մենք Ամերիկայից հրավիրեցինք մասնագետների անցյալ տարի, և այս տարի նորից էլի մենք արդեն մեր վերապատրաստված մասնագետները սայլակների ճիշտ օգտագործման և տրամադրման դասընթացներ կազմակերպեցինք, և այսօր Հայաստանում մոտ 20 անդամներ ունենք, վերապատրաստված մարդիկ ունենք, որոնք ճիշտ սայլակ տրամադրումը կարողանում են կազմակերպել։ Այսօր Արմավիրի մարզում ենք, ակտիվ համագործակցում ենք մեր Արևի շող կազմակերպության հետ, հենց հիմնադրման օրից սկսած Արևի շողը մեծ աշխատանք կատարեց Արմավիրի մարզում, և անցյալ տարի ենք մենք համագործակցելով տեղաշարժման պարագաներ տրամադրել բավականին մեծ քանակությամբ, և ուրախ ենք նման գործ ընկերներ ունենալու համար։ Նոր անվասայլակները, սայլակները ավելի կհեշտացնեն հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժը, հնարավորություն ստեղծելով լիարժեքորեն ինտեգրվելու հասարակությանը։